Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից գտիկ շոուն, այսօրվա թեման խառը լեկտի անեկդոտներ, մի խոսքով գնացինք առաջ. Արա բենու, ասնեմ, ճանըտ լավ պրչոտ արա, եկով տարի կարելի ատես տոշերի տարան կմյած սկամեկա դնել տար, եկով աղթվել գալ, բնության գրկում նստել, վատ է սարադի, աղթի աղպել, վատ կլնի, հետո էլ կիշնենք ներքև, շատրվանը կտենանք. Արա, Թոմասիկ, ես մեր ժամացոցը ոնց որ տանգվել, կայն էլ արա, կայն էլ է գնա ձերտ ու գզի, դել է երգրցրա ձերտ են այցվորկեն տու, այցվորկեն ինչ ասան, որս եմ կոխում, կալա ավելի արդբան ուզես բենո, ապուշի մեկը, դելի դու դզի արա, արա չէ ես բարձությունից վախմ, բարձությունից տակում ես կակը, կակում ես տակը, չարա, արա լավ տատա ձիլն եմ, արա կելը սկսենք, արա աղպերական, ինչ էլ ես տատա ձիլ, ասմա հոդված ոտանիները, անչապաս աղջիկները, որոնք իրանց ոտերը չհռում են, բացում են, բայց դու գիտես, որ ցանկացած քայլդ քրեական հոդված կդառնա գլխիդ։ Ասմա ինչ նշանակում կուլինինգուս, երբ ինչ-որ մեկի մտքին արդեն լեզվին է։ Մեկ էթում է բժշկի, ասմա բժշկ կլիրս ծրվել, ասմա ձերըդ փոխի։ Առանց գանդոն կայֆը, միաձայն որոշեցին աշխատողները ու շեֆին ուղարկեցին արձակուրդ։ Ես մարդը կնգանասմը, կնիկ, նատ հարցտամ, կարաս պատասխանես, ասմա ալասը, ասմա ինչ նա ինչը, որ ես ունեմ դու չում ես, ասմա այն մարդելիս կսարետ խուժան լեկտի հարցերը, ասմա չէ կնիկ լուղջ հարց եմ տալ, ասմա չգիտեմ ինչն է, ասմա ուղեղնա, կնիկ ուղեղը, ես ունեմ դու չում ես, վերջը, մի քիչ անցնում, ասմա կնիկ, էլ կայնը մատը հարցտամ, ասմա կարաս ասես ինչն է, որ քոնը իմուց ավելի երկար է, ասմա չգիտեմ այ մարդ ինչն է, ասմա լեզուն է, կնիկ լեզուն, վերջը, մի քիչ անցնում ես կնիկ, ասմա կլնի մի հատ հարցը ես տամ, ասմա լետու կնիկ, դու տենամ ինչ հարցս տալի, ասմա ինչն է ինչը, որ դու միշտ ինձ ասում ես, բայց ես կյանքում չեմ ասի քեզ, ասմա չեմ անում կնիկ ինչն է, ասմա իձի նախույ, արես ֆուրի շոֆերը գալիս է տուն, կնիկը դիրխոր, ասմա լսի այ մարդ, ասմա ես ինչ վատ գործ է, քո գործ, ասմա խի կնիկ, ասմա ես մեր հարևան լյոտչիկը որ կա, ասմա ինչ, ասմա կնգան տանում ա սամելյոտով թրցնում ա օդ, ձևերն ա սովորացնում օդի մեջ, ռոմանտիկա ա չէ ասմա, թե չէ քոնը ինչ ֆուրի շոֆեր բան, ասմա ա դե լավ էլի կնիկ, մոլեկ է մյուս հարևանը, որ մարիակը ասմա, նավով կնգան տանում ա ծովի մեջ, ֆրցնում ա, հետաքրքիր ա, ռոմանտիկա ա, ամեն ձևի բան, ասմա լավ էլի կնիկ, ասմա բա ինչ, բա քո գործն ինչ ֆուրի շոֆեր, ասմա կնիկ, ասմա կնիկ ուզում ես ես ա ռոմանտիկա անեմ, ասմա հա արա, ասմա լետ մեծ հայլին վեկալ պայի ձեռը թարս կայնի, ասմա խի, ասմա պայիկ ասեմ, պարումա հելում եկա էթումը հետ, ասմա դե այդ են զադնի հանգիստ, արի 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 հանգիստ, արի նստի կլրիս։ Մի խոսքով էսքյանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, ինչ վաղը։